կառավարության ծրագիրը 3 հրապարակվեց, չնայած ասված, որ դեռ խմբագրական աշխատանքներ են կատարվելու եւ արդեն երեկվանից սկսվել են քննարկումները։ Կոռուպցիայի դեմ պայքարում Արթուր իրավունքների այդ բլոկում առաջնահերթություններ կնշեք ձեզ համար, որ կային կառավարության ծրագրում։ Նախ պետք է շատ հստակ սահմանենք, ինչ է ես ներկայացնում կառավարության ծրագիրը։ Կառավարության ծրագիրը դա գործողությունների ծրագիրը չի, որտեղ ներառվում է չափելի գործողությունների միավորներ, այսինքն ժամանակահատված արդյունք, գործիքակազմ, ով է դա կատարելու, ինչ ժամկետում, ինչ արդյունք է ինքաստելու եւ այդ արդյունքը ինչպես ենք չափելու։ Դա գործողությունների պլանի մեջ է գրվում եւ ռազմավարական պլանի մեջ ավելի մեծ է գրվում։ Կառավարության ծրագիրը դա 5-ամյա ծրագիրը, հիմնական ռազմավարական ուղղությունները եւ հայցողական դրույթների տեսքով է դագրվում, այսինքն ինքը ընդհանրապես նկարագրողական միտք է ներկայացնում, թե որտեղ է մեր ռազմավարությունը, որտեղ է ինքը աճ լինելու, որտեղ է ինքը հակառակն ավելի քիչ մոտեցումներ ունենալու, այսինքն ուր է տանելու պետությունը այս կառավարությունը։ Հետևաբար այն քննադատությունները, որ հնչում է, ինչի այդ փաստաթղթի մեջ չկա թվեր, այդ փաստաթղթի մեջ իրականում թվեր չեն լինում, դուք կարող եք համեմատության համար նայեք Ռուսաստանի Դաշնության կամ այլ պետության կառավարության ծրագրին, այնտեղ ևս թվեր չկա։ Այս փաստաթղթի մեջ լինում են ռազմավարական ուղղություններ, որից հետո դրա հիման վրա վշակվում է այլ փաստաթղթի կառավարությունը, ռազմավարական ծրագիրը 5-ամյա, 10-ամյա, որից հետո ռազմավարական ծրագրի ռազմավարական պլանը վճարում 1-ամյա, այնուհետև ամսական փաստաթղթեր են մշակում եւ դրա հիման վրա իրականացվում այդ ծրագիրը։ Ինչ վերաբերում է կարևոր ուղղությունները, այնտեղ ես էլ հարցադրումներ ունեմ կառավարությանը, որը կուզեի իմանալ, կապված անցումային արդարադատության հետ կապված, վարչարության հետ կապված, վարչական դատավորության, արդարադատության դատական համակարգի հետ կապված, որովհետեւ կառավարության ծրագրի մեջ այն շատ գլոբալ է գրված ռազմավարությունները, եւ այդ հարցադրումներով պետք է մենք ճշգրտենք կոնկրետ, թե ուր է ըստ կառավարությունը ուր եզում տանել ունակ արդարադատության բլոկը, ուր եզում տանել անցումային արդարադատությունը։ Չեմ կարող ասել, դա պետք է այդ աստիճանի մանրամասը նկարագրած լինի, բայց անցումային արդարադատության վերաբերյալ մի քանի պարբերություն կա կապված գումարների հետ բերման, պետք է այնտեղ ինստիտուցիոնալ կոռուպցիայի հետ կապված, չեմ կարծում պետք է մանրամասը գրված լինի, թե ինչպես է դա իրականացվում, անցում այդ կառավարության ծրագրի մեջ այդ մանրամասը չի էլ գրվում, սակայն կուզենք նաև պատասխան ստանանք, որ մենք ճիշտ ենք հասկացել, որ անցումային արդարադատությունը կառավարության ծրագրի մեջ բաղկացուցիչ մաս է եւ որ փոխվելու է դատական, ինչ որ փոփոխություն է դատական համակարգում փոփոխություն կատարվելու եւ կոռուպցիայի հետ կապված ինստիտուտներ նոր չեն ստեղծվելու, այլ գործող ինստիտուտները կատելա գործվելու են։ Ես տենց եմ հասկացել այդ ծրագիրը։ Մարմնի մասին կար ամեն դեպքում դրույթ, որ պետք է այդ մարմին ինչ որ այլ մարմին կրկին ստեղծվի, բայց հայտնի է, որ հակակոռուպցիոն մարմիններ այո հիմա էլ կան, խորհուրդներ հակակոռուպցիոն կոռուպցիայի դեմ պայքարի։ Այսինքն դու կարծում ես, որ դրանք պետք է այլ բնույթ ստանան։ Ես օրինակ իմ տեսակետը այն է, որ եղած համակարգների մեջ պետք է ստեղծվեն նոր մարմիններ, հա։ Օրինակ հատուկ քնչական ծառայությունը պետք է ավելի մեծ լիազորություններ ստանա օպերատիվ հետախուզական աշխատանքներ կատարելու միջոցով, եւ խոսքը վերաբերում է այդ մարմին, թե մենք նոր ընդհանրապես համակարգ ենք ստեղծելու, որտեղ եթե խոսքը մարմինա փակագծերի մեջ է գրած այդ սահմանում, ուզում ենք հասկանանք, դա եղած ինստիտուտներում ստեղծում ենք նոր մարմիններ, որի հետ ես համաձայն եմ, եւ թե մենք ստեղծում ենք ընդհանրապես նոր համակարգներ, որի հետ ես համաձայն չեմ։ Սրան ամեն դեպքում այդ կոռուպցիայի դեմ պայքարում շատ էլ նշվում հասարակության դերը, քաղաքացու դերը, որ պետք է կոռուպցիան, քաղաքացիները չհանդուրժեն կոռուպցիան, արգահատանքի ենթարկեն։ Հենց այդ հանգամանքներ շատ քննարկվեց նաև համացանցում, այսինքն ինչու է հենց հասարակության վրա շեշտը դրվում, որ պետք է հասարակությունը չհանդուրժի, այլ ոչ թե կառավարությունը քայլեր ձեռնարկի չհանդուրժելու համար։ Դա կառավարության տեսլականն է, հայցողական դրույթն է, որտեղ ասում է, թե իր տեսլականը քաղաքական իմաստով ինչպես է դա իրականացնելու, այսինքն իր տեսլականը ինքը տեսնում է, որ ավելի մեծ ներգրավվածություն պետք է ունենան հասարակությունը, որի հետ ես ինքս անձամբ համաձայն եմ, որ հասարակությունը, լրատվամիջոցները, փաստաբանները ավելի մեծ ներգրավվածություն պետք է ունենան այդ վերահսկողության գործառույթներ իրականացնելու կոռուպցիայի դեմ, քան նախկինում տեղի ունեցել, այսինքն եթե նախկինում ճակերտներ մեջ ասեմ հույսը դրել են պետական հիմնարկներին, այս պահին պետք է հույսը դրել մեծամասնության հասարակությանը, դա շատ նորմալ երևույթ է, ինձ թվում է դա նաև կխրախուսվի հասարակության կողմից, որ շատ ներգրավվածություն լինի հասարակական կազմակերպությունների, ԶԼՄ-ների եւ այլ կառույցների կողմից։